Շարունակում ենք մեր աշխատանքը առաջինի եթերում, շարունակում ենք այն հարցազրույցով, մեր հյուրն է ԱՄՆ Իլինոյսի համալսարանի մեխանիկայի և տեխնիկայի ամբիոնի պրոֆեսոր, համալսարանի կից խելացի ռոբոտատեխնիկա լաբորատորիայի տնորեն, գիտուշ նախաձեռնության անդամ Նաիրա Հովակիմյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ մոտ եք։ Նաիրա ջան, ես ճիշտ ասած, քանի որ ես անկեղծ ասեմ, այս թեմայից բավականին հեռու եմ, սա իմ մասնագիտացումը չի, ես փորձեցի, ինչպես ժողովրդում ասում են, Google-ել և տեսնել ընդհանուր առմամբ ձեր գործունեության մասին, փորձեցի նորություններում, նորությունների մասին է խոսքը, լրատվականներում ինչ-որ տեղեկատվություն ստանալ, տեսեք, ես գտա հիշատակում, մեկ հիշատակում հայերեն լեզվով, փետրվարի 22-ին 2018 թվական, երբ Սերժ Սարգսյանը այցելել է համալսարան, պոլիտեխնիկական համալսարան, և այնտեղ նշվում է նաև ձեր կենտրոնը, համագործակցություն, և նշվում է, որ բացվել է մի կենտրոն, որի նմանօրինակը, նմանօրինակ կենտրոն կա ԱՄՆ-ում, Իլինոյսի համալսարանում ձեր կենտրոնի մասին է խոսքը։ Ինչու է այդպես, և արդյոք մեր տնտեսությունը, որը ժամանակին, դեռ սովետի ժամանակ, ինչպես ժողովուրդ է ասում, եղել է գիտահեն, հենվել է գիտության վրա, այսօր կարծես թե այնքան էլ մեզ չի հետաքրքրությունը։ Միգուցե ես սխալվում եմ, ես նայում եմ այս երևույթին լրագրողի աչքերով և ասում եմ, որ մեկ բանը, որ ես գտել եմ, 18 թվականի դեկտեմբերն է։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում ես հայկական թիմերի հետ սկսել եմ համագործակցել 2013 թվականից, երբ ինստիգետ ընկերության նախագահ Վահագն Պողոսյանը ինձ այցելեց Իլինոյսի համալսարանում, նա այն ժամանակվանից դեռ հետևում էր մեր հակառակորդ երկրների, եթե կարող եմ այսպես ասել, շարժերին, որ նրանք զբաղվում են անօթաչու թռչող սարքերով, և ինքը հետաքրքրություն հայտնեց ինստիգեյտ ընկերությունում կազմակերպել իրենց ռոբոտիկսի խումբը և հայցեց իմ օգնությունը, ինչով կարող եմ իրենց օգնել, և քանի որ ես միշտ կապված եմ եղել հայկական թիմերի հետ, ունեմ այստեղ դեռ շատ լավ ընկերություն, ես իրենց օգնեցի, որպեսզի նրանք ստանան մեր լաբի ինքնակառավարվող համակարգի օրինակ այստեղ, և իրենց օգնեցի նաև կապեր հաստատեն Սինգապուրում, ում հետ նրանք կկարողանան բիզնես պայմանագրեր կնքել և աշխատել որպես ընկերություն, քանի որ մենք զբաղվում ենք բացարձակ մաքուր գիտությամբ, ես բիզնեսի աշխարհ չէի մտել ու իրենց համար դա ավելի հարմար համագործակցություն էր։ Հետագայում, երբ 2016-ին եղավ ապրիլյանը, դուք ճիշտ եք նկատում, որ Սերժ Սարգսյանի համաֆինանսավորմամբ, այդ հայրենիք ռազմահայրենասիրական հիմնադրամի համաֆինանսավորմամբ, պոլիտեխնիկական համալսարանում բացվեց այդ լաբորատորիան, պոլիտեխնիկական համալսարանը տրամադրեց տարածք, որը նրանք վերանորոգեցին իրենց միջոցներով, որը համապատասխանում էր անօթաչու թռչող սարքերի տեստավորման պայմաններին, իր առաստաղի բարձրությամբ, տարածքի ծավալով, և ստեղծվեց այդ լաբորատորիան, սակայն, ինչպես ասում են, դա միայն որպես կահույք էր ծառայում, քանի որ չկային համապատասխան պատրաստվածության մասնագետներ, ովքեր կարող էին այդ լաբորատորիան ըստ իր բովանդակության լիարժեք օգտագործել, այսինքն կատարել այդ տեստավորումները։ Մինչ այսօր իրավիճակը նույնն է։ Ոչ, հիմա ես կփորձեմ բացատրել, որ իրավիճակ է փոխվել, ինչպես ասում են։ 2016-ի ապրիլյանից հետո, մինչև այդ լաբորատորիան հիմնադրվեց, դա եղավ 2018 թիվը, ու ես այն ժամանակ շեշտում էի, որ մինչև դրսից մասնագետներ չգան, այս լաբորատորիան իր նպատակին չի ծառայելու։ Սակայն մինչև 20-ի պատերազմը, կարծեք, իմ այդ մեսիջը չէր լսվում, և 20-ի պատերազմից հետո, երբ սփյուռքահայության կողմից մեծ հետաքրքրություն առաջացավ հայրենիքին օգնել նաև գիտատեխնոլոգիական առաջընթացի շրջանակներում, ես հանդիպեցի որոշ ընկերների, ես չգիտեմ իրավունք ունեմ իրենց անունը տալ այստեղ թե ոչ, ովքեր ցանկանում էին Հայաստանին օգնել հենց ուսումնակրթական, գիտական ուղղությունների զարգացման ուղղությամբ, և ես 2022-ին իմ ստեղծագործական արձակուրդը պլանավորում էի անցկացնել Հայաստանում, ստեղծագործական արձակուրդը դա մի բան է, որ ամերիկյան համալսարաններում 6 տարին մեկ մեզ պաշտոնապես հատկացվում է, որպեսզի մենք մեկ կիսամյակ աշխատենք ուրիշ
տեղերում, որպեսզի մեր գիտությունը չլճանա, լինի մտքերի փոխանակում, թարմացում, եւ ես պլանավորել եի այդ ժամանակ իմ այդ ստեղծագործական արձակուրդը անցկացնել Հայաստանում, եւ այդ 6 տարին մեկ այդ մեկ կիսամյակը մենք միշտ կարող ենք երկարացնել 1 տարով, եւ պատերազմից հետո 21 թվին արդեն այդ խոսակցությունները, երբ տարբեր ներդրողների կողմից դրսի աշխարհի ստանում էին ավելի լուրջ բնույթ, եւ ես հանդիպեցի որոշ մարդկանց, ովքեր ցանկացան այդ ներդրումները Հայաստանում ծառայեցնել գիտատեխնիկական զարգացման ուսումնակրթական ծրագրերի, ու ես նրանց առաջարկեցի, որ պոլիտեխնիկի լաբորատորիան դիտարկեն, քանի որ այնտեղ արդեն կա կահավորումը, բայց չկան մասնագետները։ Ես այդ ժամանակ նաև հանդիպեցի մի երիտասարդի, ով այստեղից ցանկանում էր գալ իմ մոտ թեկնածուական դիսերտացիա պաշտպանելու կամ դոկտորական, ինչպես ասում են դրսի աշխարհում, ու ինչպես ասում են, աստղերը համընկան։ Կար ֆինանսավորումը, կար երիտասարդը, ով պատրաստ է։ Ֆինանսավորումը պետական է, թե մասնավոր։ Ոչ, մասնավոր, լերի մասնավոր, պետականի մասին այստեղ անգամ խոսք լինել չի կարող։ Ցավոք։ Ցավոք։ Չփորձեմ քննադատել, միայն փաստերն եմ արցանագրում, եւ այդ երիտասարդին ընդգրկելով առաջի 3 ամիսը իմ համար դա փորձնական շրջան էր, որ մենք փորձենք մեր ամերիկյան համասարանի, Իլինոյսի համասարանի էքսպերիմենտները այս լաբորատորիայում ստանանք, եւ եթե թվերը ճիշտ համընկնեն, նշանակում է լաբորատորիան գործող է, աշխատող է։ Ու 3 ամսվա ընթացքում դա հաջողվեց ապացուցել, որից հետո ճիշտն ասած, երբ լավ գործ ես անում, քո ծապ տվողին ես փնտրում, իսկ Հայաստանում ես չզգացի, որ այդ գործի նկատմամբ կա բավականաչափ հետաքրքրություն, թեկուզ պոլիտեխնիկից, թեկուզ այլ համասարաններից, երբ մենք բոլորին տեղեկացնում էինք, որ ունենք այսպիսի հետաքրքիր էքսպերիմենտներ, ու ես սկսեցի այդ ժամանակ աշխարհով մեկ փնտրել այն մարդկանց, ովքեր կոգևորվեն այս արդյունքով, եւ ես գտա մեր երիտասարդներին, ովքեր ավարտում են աշխարհի տարբեր լավագույն համասարաններ եւ այս բնագավառում են հենց տպագրվում, որոնց ես գիտեի տարբեր գիտաժողովներից, տարբեր առիթներից, ու սկսեցի շաբաթը մեկ անգամ նրանց հետ տեսակապով հանդիպումներ անցկացնել։ Երեխաները շատ ոգևորվեցին, եթե կարող եմ այսպես ասել, կամ երիտասարդները, որ իրենք 20 թվի պատերազմից հետո շատ էին փորձում Հայաստանին օգնել, սակայն նրանց հետ կապ հաստատող չկար Հայաստանից, կոպիտ ասած տերը չկար, բայց մարդիկ պատրաստ էին գալ օգնել։ Ու ես դարձա այդ համախմբողը։ Ես ինձ զգացի այդ առաքելության մեջ, որ ես կարող եմ հասնել այս երիտասարդներին եւ նրանց հետ շաբաթական մեկ անգամ այդ տեսակապով ներդրողության խնդրում խոսքը գիտուժ նախաձեռնության մասին է։ Ոչ, ոչ, ոչ։ Ոչ, ես ունի քանի բան դրա համար։ Ոչ, գիտուժը դրա հետ կապ չունի։ Այդ պոլիտեխնիկի ֆինանսավորումը հատկացրել է Center of Scientific Innovation and Education, գիտական ինովացիաների եւ կրթության հիմնադրամը, սայն ներդրողների խումբներ, ով որ իմ հետ կապվել էր 2021 թվին, որ նրանք ցանկանում են Հայաստանում նպաստել գիտատեխնիկական զարգացմանը կրթության եւ գիտության թիմեր ձևավորելու միջոցով, ես նրանց խնդրեցի, որ նրանք աջակցեն, համագործակցեն այս երիտասարդներին դրսի աշխարից Հայաստան վերադարձնելու համար, քանի որ այս երիտասարդները կրթվում են լավագույն համասարաններում, նրանք կարող են բերել լավագույն գիտելիքը, լավագույն փորձը եւ օգտակար լինել Հայաստանին, բայց միաժամանակ ես նաեւ խնդրում էի բոլորին հարգել այն փաստը, որ դա չի կարողալվել հայաստանյան աշխատավարձների մակարդակով, դա պետք է արվի համապատասխան ֆինանսավորման փաթեթներով։ Այո, իհարկե, չէ, ես չեմ կարող նրանց վատություն անել, ասել դրսի դռները փակեք, եկեք։ Ես պետք ինքս ինձ հարգող մարդ եմ, եւ ես այս երիտասարդներին ասում եմ, մենք կարող ենք դեզ այսօր բերել Հայաստան, ես պետք է համոզված լինեմ, որ մենք կարող ենք նրանց առաջարկել մրցունակ փաթեթներ, որը ներառում է աշխատավարձ, ճանապարհորդություն դեպի գիտաժողովներ, ֆինանսավորում երիտասարդ դիպլոմնիկների, ասպիրանտների ղեկավարելու համար եւ այլն, այսինքն փաթեթներ, սարքավորումներ գնելու համար եւ այլն։ Ու գիտական ինովացիաների եւ կրթության հիմնադրամը ողջունեց իմ առաջարկը եւ նրանք սկսեցին այդ ուղությամբ իմ հետ լուրջ համագործակցել, ու մենք սկզբում ստացանք Աստղիկին Սեուլի ազգային համալսարանից, Աստղիկ Հակոբյանը, ով համալսարանում
ստացել էր լավագույն դիպլոմային աշխատանքի եւ լավագույն դոկտորական աշխատանքի մրցանակներից, Քսեվլու ազգային համալսարանը շատ հայտնի մեծ համալսարան է, աշխարի լավագույն 20-25-ի մեջ է հաստատ մտնում իր ինժեներական կրթության առումով, այնտեղ նման մրցանակի արժանանալը խոսում է բավականին մրցունակ լինելու մասին։ Եվ աստղիկ ունենալով Ամերիկայից բազմաթիվ հրավերներ, համապատասխան աշխատանքային առաջարկով համաձայնվեց գալ Հայաստան։ Ես այդ նույն 2022 թվականին մասնակցեցի գիտաժողովի Կաուստի համալսարանում Սաուդյան Արաբիայի, որը այդ King Abdullah University Science and Technology, այնտեղ հանդիպեցի Տիգրան Բաքարյանին, ով այնտեղ էր արդեն 4 տարի, նա Հայաստանում էր իր դիսերտացիան պաշտպանել եւ այնտեղ 4 տարի արդեն աշխատում էր որպես գիտաշխատող, բայց ցանկություն ուներ նույնպես գալ Հայաստան, եւ գիտական ինովացիաների ու կրթության հիմնադրամը նրան ֆինանսավորեց, որ նա 1 տարի գա իմ լաբորատորիայում աշխատի, վերամասնագիտանա այս ուղությամբ, քանի որ նա մաքուր մաթեմատիկոս էր, իսկ մեր խնդիրները հատուկ բնագավառ են մաթեմատիկայի մեջ, որում ինքը այդքան փորձ չուներ։ Նա եկավ մեր մոտ մի տարի մասնագիտացավ եւ վերադարձավ Հայաստան, դա նույնպես ֆինանսավորվեց գիտական ինովացիաների եւ կրթության հիմնադրամի կողմից, նրա աշխատանքը մեր լաբորատորիայում Ամերիկայում, այսինքն այստեղ խոսում ենք արդեն լուրջ ֆինանսավորման մասին, երբ մենք դրսից լավագույն մասնագետներին, ովքեր կարող են դրսում պարզապես ունենալ փայլուն ապագա, նրանք նախընտրում են գալ եւ Հայաստանում թիմ ձևավորել, որպեսզի Հայաստանում այս ուղղությունը զարգանա։ Ես չգիտեմ ինչպես ճիշտ ձևակերպեմ, ներքուս բավարարված եմ, որ կարողացել ենք այսպիսի համագործակցության հասնել եւ նման արդյունքներ գրանցել, սակայն ուրախանալու համար դեռ շատ վաղ է, պետք է մի 5 տարի այսպես աշխատել եւ տեսնել մենք կարողանանք այս պրոցեսը դարձնել շարունակական, քանի որ ունենք եւս մի քանի հոգի դրսում, ու մենք ցանկանում ենք նույն ձևով բերել Հայաստան համապատասխան աշխատանքային փաթեթները ձևավորելով։ Իսկ պրոդուկտը որն է վերջնական արդյունքը։ Գիտություն։ Գիտության զարգացում։ Գիտության զարգացում, մրցունակ գիտության զարգացում։ Գիտեք, հիմա օրինակ Աստղիկը եկավ հոկտեմբերին, դեռ մի տարի չի անցել, բայց նա արդեն դիմեց մեր լավագույն գիտաժողովներից մեկում ինքնակառավարվող մեքենաների մրցույթային առաջարկին, այնտեղ կար նման առաջադրանք, որ ինչ որ տվյալների բազա կար, որի հիման վրա պետք էր կառուցել ինքնակառավարվող մեքենայի ղեկավարող համակարգ ու ինչ որ մրցույթային պայմանների բավարարել։ Աստղիկ այստեղ պոլիտեխնիկի լաբորատորիայից 4 ուսանողի թիմ սարքեց եւ նրանք մտան լավագույն 6-ի մեջ, ովքեր հրավիրվում են արդեն այնտեղ եւ այնտեղ պետք է գնան մրցեն վերջնական այդ հաղթանակի համար։ Ընդամենը մի 4-5 ամսում մենք գրանցում ենք մի արդյունք աշխարի լավագույն գիտաժողովներից մեկում, որտեղ Հայաստանը երբեք ներկայացված չի եղել, երբեք այնտեղ Հայաստանից ես չեմ տեսել, որ որևէ մեկը հոդված տպագրի, ինչ որ հայկական անուններ չեմ տեսել, ու հիմա մեր պոլիտեխնիկական համալսարանի թիմը գիտական ինովացիաների եւ կրթության հիմնադրամի ֆինանսավորումով հատկացված փաթեթներով հնարավորություն է ստանում գնալ այդտեղ լինել 6 ֆինալիստներից մեկը, իսկ մրցույթին էին ընդգրկվել 96 թիմ, կարծեմ 96-ից 6-ի մեջ մտնելը դա շատ մեծ արդյունք է, եւ դա ես անչափ ողջունում եմ ու շատ հուզված եմ եւ հպարտ եմ, որ կարողացել ենք այսօր Հայաստանը ներկայացնել այդ կարգավիճակով։ Ապագայի հույս կա, բայց պետք է շարունակական աշխատել, այսինքն անդադար պետք է աշխատել, որպեսզի հաղթանակը հաղթանակի հետևից գրանցվի, որպեսզի դա դառնա սովորական կարգավիճակ, ոչ թե ասենք մեկ անգամ հաղթեցինք ու հետո բա հետո ինչ է։ Հասկանալի է, հասկանալի է ընդհանուր նպատակները, տեսեք նաեւ Հայաստանում կա այսպիսի մի հաստատություն, կոչվում է գիտությունների ազգային ակադեմիա, որը դե պրոֆիլային մի քանի ինստիտուտ ունի, որոնք գործում են կամ չեն գործում, չգիտեմ։ Իրենց հետ այս վերջին 10 տարվա ընթացքում, որով դուք զբաղվում եք այս խնդրով Հայաստանում, որևէ կապ դուրս են եկել ձեզ հետ կամ դուք իրենց հետ։ Ցավոք սրտի չէ, գիտությունների ազգային ակադեմիայի հետ համագործակցություն ես չունեմ։ Ես ճանաչում եմ որոշ մարդկանց, ուղղակի պարզապես մեր ուղությունը Հայաստանում այդքան լավ ներկայացված չի, այս ինքնակառավարող համակարգը։ Ես դա արդեն զգացի։ Ինքնակառավարող համակարգը համենայն դեպս չկա ոչ մի բան։
Այո, ներկայացված Հայաստանում կան գիտության ճյուղեր, որ շատ լավ զարգանում են, բիոինֆորմատիկան, արհեստական բանականության գծով թիմ կա լավ համալսարանում պետական վիրուսոլոգիայի գծով եւ այլ ֆիզիկների մեջ կան լավ խմբեր, բայց մեր ինքնակառավարվող համակարգերի գծով սա շատ interdisciplinary, այսպես ասած, մեջդիսցիպլինար ուղղություն է, որտեղ միայն ինչ որ մաթեմատիկա չենք անում, ֆիզիկա չենք, այնտեղ այստեղ շատ բաներ են մտնում, այսինքն համակարգչային գիտություն, ֆիզիկա, մաթեմատիկա, ինչ ասեմ, կոմունիկացիաներ եւ այլն, մի խոսքով դրա հետ միանում են նաեւ hardware, այսպես ասած, կոմպոնենտները, ռոբոտների դատչիկները, դա ինչպես են ասում հայերեն, չափող սարքերը, եւ բավականին բարդ է այդ դպրոցը Հայաստանում դրա համար չկա ու համաձայն եմ, որ դպրոցը չկա եւ երիտե դուք էլ կհամաձայնվեք, որ այս ամենը եղել է այն գործընթացների արդյունք, որոնք մեծ հաշվով սկսել են ԽՍՀՄ-ի քայքայման եւ փլուզման հետեւանքով, երբ որ Հայաստանից այդ ամբողջ ներուժը, հա, գիտնականները ուղղակի մեծ հաշվով ծրվեցին աշխարհով մեկ։ Հիմա ես որքանով ես եմ հասկանում, հիմա դուք կամ կհամաձայնվեք կամ ոչ, հոսանքի դեմ եք փորձում լողալ եւ փորձում եք այդ գիտնականների գոնե մեկ մասը, երիտասարդ գիտնականները վերադարձնել Հայաստան, որպեսզի հիմքեր դնեք այդ պոտենցիալի, որը մենք ունեցել ենք ժամանակին եւ որը կորցրել ենք մեր իսկ մեղ կողմից հաշվով, որևէ մեկ այստեղ մեղավոր չի վերադարձնել։ Ես ճիշտ եմ հասկանում ձեր նպատակները։ Ամեն ինչը ճիշտ եք հասկանում, մենակ չի ասի հոսանքին դեմ։ Ну, համենայն դեպս ես այդ հոսանքը Հայաստանում ցավոք դեռ չեմ տեսնում։ Ես մասնակցել եմ։ Հա, չկա, բացակայում է, այսինքն վակում է, դրա համար հոսանքի դեմ չի, վակում է։ Հա, վակում է, ավելի լավ, ավելի լավ։ Մի քիչ դա ավելի հեշտ է, քան հոսանքին դեմ գնալը։ Ինձ թվում է այսօր կան սատարումս։ Ես նկատել եմ հոսանքին դեմ, այսինքն գիտնականները, որոնք լքում են հայրենիքը։ Ահ, այդ երկար ռուբլու ժամանակին, սովետի ժամանակ դից բացի, երկար ռուբլի, որ երկար ռուբլու հետևից են գնում։ Իմաստը դուք հոսանքի դեմ եք գնում, փորձում եք այդ երկար ռուբլին բերեք Հայաստան, որպեսզի ես մեր երիտասարդները, մեր պոտենցիալը չգնա այլ երկրների տնտեսությունների եւ այլ երկրների համար աշխատի եւ ծառայի։ Այո, բայց երբ ես փորձում եմ այս երիտասարդներին ետ բերել, ես նախապես փորձում եմ համոզված լինել, որ ունենք պայմաններ, որտեղ նրանք կարողանան զբաղվել մրցակցային գիտությամբ, ինչը նրանց ոգևորում է, եւ կունենան առաջնորդական հնարավորություններ, ինչը դրսում շատ հաճախ երկար տարիներ կտևի, մինչեւ քեզ որպես առաջնորդ հաստատես։ Հանի որ դրսում մրցակցությունը շատ մեծ է, նրանք ասեն Հայաստան ու միանգամից այդ առաջնորդի քարտերը իրենց ձեռքում են ու կարող են անել շատ բաներ, երբ որ այդ ֆինանսավորումը կա։ Այսինքն ֆինանսավորման այդ բազան, ներդրողների բազան ապահովելուց հետո ես այդ համարձակությունը ունեմ, որ մարդկանց ասեմ Հայաստանում կա այս պայմանները եւ այդ պայմանները կկատարվեն, չեն խախտվի։ Մի փոքր այդ վակումը խանգարում է, բայց գիտեք, մեկը երկուս է դառնում, երկուսի երեք, հետո երբ որ նրանք արդեն ղեկավարում են դիպլոմնիկներ ու ասպիրանտներ, արդեն ստացվում է էքսպոնենցիալ աճ, քան որ ամեն մեկ ունի 2-3 դիպլոմնիկ, ասպիրանտ, արդեն մի քանի տարի հետո այս 2-3-ը դառնում են 10-15, իսկ հետո արդեն ավելի շատ, եւ կա տեղական արդեն ինդուստրիա, ինչպես ասում են, կան ընկերություններ, ովքեր ձևավորում են անոթաչուտրչող սարքեր, եւ նրանք կարող են այս ուսանողներին աշխատանքի վերցնել, ու միանգամից այդ աճը մեծանում է, աճի տեմպն է մեծանում։ Պարզապես այս պրոցեսը պետք է լինի շարունակական 5-7 տարի, որպեսզի մենք կարողանանք իրոք նոր գիտական դպրոց այստեղ հիմնադրել, որովհետև գիտության մեջ եւ ուրիշի աշխատանքն է շարունակում, դա հետաքրքիր չէ, պետք է նոր դպրոց հիմնադրել, իսկ նոր դպրոց հիմնադրելը տևում է 5-7 տարի։ Օրինակ հիմա այս երիտասարդները, որ գալիս են, նրանք դեռ սնվում են, սերվում են իրենց ղեկավարների կողմից տրված իդեաներով եւ դրա շարունակական գործն են անում, բայց մի քանի տարի հետո նրանք միմյանց հետ համագործակցելով արդեն կստեղծեն նոր հայկական միտքը եւ կձևավորենք նոր դպրոց, դա ինձ անչափ ոգևորում է, ու այդ իսկ պատճառով ես շարունակաբար խոսում եմ եւ ներդրողների հետ եւ իրենց հետ, այդ կապը շարունակական է եւ մենք փորձում ենք տարբեր մրցույթների մասնակցել, ինչպես ասեցի, հոդվածները տպագրում են նրանք լավագույն գիտաժողովներում, որտեղ հոդվածների 5-10%-ն են թվում, նրանք միայն նման տեղեր են փորձում տպագրվել եւ
գիտկոմի գրանտներ են կարողանում ստանալ նաև տեղում, քանի որ այսօր գիտության կոմիտեն էլ ունի այդ հնարավորությունները, դրսից եկածներին ինտեգրելու ինտեգրացիայի գրանտներ կան։ Մի խոսքով, ինձ թվում է միջավայրը այսօր փոխվել է, կարելի ասել իրավիճակ է փոխվել, ինչպես ժողովուրդը կատակում է, ու այս պայմաններում մենք ունենք նպաստավոր միջավայր հույս պահելու համար։ Նպաստավոր միջավայրի մասով մի փոքր անցնենք քաղաքականությանը եւ վերադառնանք, որովհետեւ ապրիլի 5-ին, երբ որ Բրյուսելում տեղի ունեցավ հայտնի Փաշինյան Բլինքեն ֆոն դեր Լայեն հանդիպումը, սկիզբ է դրվել իրականում նոր գործընթացի կապված Հայաստանի եւ Արևմուտքի, ես անվանում եմ դա քաղաքական աշխարհ հարաբերություններին եւ նոր հնարավորություններին, որոնք բացվում են։ Վերջերս երկրորդ ԱՄՆ պետքարտուղարի տեղակալն է Հայաստան եկել Ռիչարդ Վերման եւ կոնկրետ քննարկվել են այն բոլոր ուղղությունները, որոնք տնտեսությունում կարող են օգտագործել։ Դուք ներկայացնում եք Իլինոյսի համալսարանը։ Արդյոք այս հարաբերությունները պետական մակարդակով լավ միջավայր չեն ստեղծում, որպեսզի այս ամենը, ինչի մասին դուք խոսում եք, այդ նոր դպրոց կառուցելը, հայկական գիտական միտք զարգացնելը եւ այլն եւ այլն եւ այլն, չստանա պետության կողմից հովանավորում, որովհետեւ կարծես թե արդեն ամենաբարձր մակարդակով ուղիղ հարաբերությունը եւ համագործակցություն կա ԱՄՆ-ի եւ Հայաստանի միջեւ։ Հավանաբար ձեր ենթադրությունը եւ նման կառուցողական հույս ունենալը հավանաբար արդարացված է։ Ես կոնկրետ այդ ուղղությունները նշվում է այդ այո, սակայն իմ հետ ոչ մեկը չի կապվել ու ասենք նման ինչ որ գործընթաց իմ հետ կապված է, առաջարկեք իրեն։ Իսկ մի գուցե, որովհետեւ արդեն պետական մակարդակով է այդ ամենի մասին խոսվում եւ կարծես թե մարդիկ անգած ինչ որ ոլորտներ են մանգալի, որտեղ ես իրոք այդպես է, որտեղ հնարավոր է ամեն ինչը զարգացնել։ Ես ուղղակի ինքս քաղաքական աշխարհի հետ այդքան չեմ շփվում, որ ճիշտն ասեմ, ես համասարանում նույնպես մեր երբ աշխատում եմ, օրինակ ասենք լինում են ադմինիստրատիվ աշխատանքի ինչ որ հնարավորություններ, մարդիկ ինձ առաջարկում են, ասում չէ, ես ինձ գիտությամբ եմ զբաղվում, գիտեմ իմ ասպիրանտներին, գիտեմ այդ գիտությունը որ գիտաժողովում ներկայացնենք, ոնց որ ցի լինենք մրցունակ եւ մարդիկ ուզենան մեզ հետևեն, գիտության մեջ է պետք է ունենաս հետևորդներ, դրանից դուրս այդպես քաղաքական աշխարհի հետ համագործակցել, նման հանդիպումների գնալ, մի քիչ իմեության մեջ դա չկա, միգուցե կարելի այդ մասին էլ մտածել, եթե դա կարող է այս լաբորատորիային, այս ուղղությանը մասամբ շատ օգնել։ Առայժմ ես միայն մասնավորի հետ եմ համագործակցել, գիտական ինովացիաների եւ կրթության հիմնադրամի, ովքեր լսում են, համագործակցում են եւ նպաստում են այս բոլոր զարգացումներին։ Ես ձեր ասածը ողջունում եմ, ապրենք տեսնենք։ Երբ մասնավորի մասով Հայաստանում կան ընկերություններ, մեկը չի, երկուսը չի, որոնք օրինակ զբաղված են նույն անոթաչու սարքերի արտադրությամբ, իրենց հետ որևէ համագործակցություն չունենք, որտեղ իրենց վերջ-վերջո նոր մասնագետներ են պետք, եւ ես որքանով հասկանում եմ, դա նաեւ ձեր պրոֆիլն է, այդ մասնագետներ պատրաստում։ Այո, ես գիտեմ, որ ընկերություններ կան Հայաստանում, ովքեր այս ուսանողներին վերցնում են աշխատանքի, քանի որ պոլիտեխնիկի այդ լաբորատորիայում, երբ մենք կազմակերպում ենք ուսանողների վերապատրաստում, մենք պլանավորում ենք նախագծեր, ուսանողները գալիս են, նրանք ընտրվում են մրցութային հիմքով, նրանք ստանում են մասնավոր դասընթացներ, այսինքն այս երիտասարդներին, որ մենք բերել ենք, նրանք պարապում են, ինչու դասընթացներ են կազմակերպում, որտեղ ուսանողները երրորդ չորրորդ կուրսի ձեռք են բերում այն մինիմալ գիտելիքները, որոնք անհրաժեշտ են ինքնակառավարվող համակարգերի նախագծման եւ աշխատացնելու համար, եւ հենց այդպես է, որ նրանք Տորոնտոյի այդ միջազգային գիտաժողովում կարողացան լինել 6 ֆինալիստներից մի թիմը, 4 հոգով, նրանք հիմա կգնան Տորոնտո մի քանի շաբաթից, ու գիտեմ, որ այդ երիտասարդներից ոմանք արդեն աշխատանքի առաջարկներ են ստանում տեղական ընկերություններից։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ինքնակառավարվող այդ համակարգերը որպես ապագա, որպես պոտենցիալ դիտարկվում են Հայաստանում առաջին հերթին կամ միգուցե բացառապես պաշտպանական համակարգում, թե կան նաև այլ ուղղություններ։ Կա գյուղատնտեսություն, կան Հայաստանում, իհարկե, որքան գիտեմ, այսօր մենք խոսում ենք խելացի գյուղատնտեսության մասին, որտեղ ինքնակառավարվող համակարգերը օգտագործվում են անոթաչու թրջող սարքերի մեջ, նկարներ են ստանում, պատկերներ են ստանում, որի օգնությամբ կարողանում են որոշումներ կայացնել ավելի արագ եւ օպտիմալ ձևով։ Միայն պաշտպանական համակարգերը չի, նրանք
եթե ես ավելի հեռուն գնամ մի փոքր, եւ նույն Աստղիկ Հակոբյանը նույնպես նման արդյունքներ ունի իր դոկտորական դիսերտացիայի մեջ, ուտմը conditional value at risk, ինքը շատ օգտագործվում է stock market-ներում, այդ արժեթղթերի շուկաներում օպտիմիզացիայի խնդիրների համար. Մենք այնտեղից որոշ գաղափարներ ենք օգտագործում ինքնակառավարվող համակարգերի հետագծերի հետևելու օպտիմիզացիայի խնդիրների մեջ, եւ երբ մենք այս գիտությունը զարգացնում ենք, եթե մեր բանկային համակարգը մեր հետ համագործակցի, մենք իրենց էլ կարող ենք օգնել, քանի որ ինչ մեր բանկային համակարգը բավականին զարգացած է։ Շատ հաճելի է լսել այդ մասը։ Նրանց էլ հետաքրքիր կլինի, ավելի էլ ավելի զարգացնում։ Այո, մենք բանկային համակարգին կարող ենք շատ օգնել, քանի որ մենք օպտիմիզացիայի խնդիրներ ենք լուծում, որտեղ գաղափարները գալիս են այդ ֆինանսական շուկաներից եւ այդ stock market-ներից, այդ արժեթղթերի շուկաներից, ու մեր խնդիրների մեջ նրանք կատարում են որոշակի դեր։ Այսինքն այդ թվում նաեւ միտված են ապագայի։ Իհարկե, մենք միայն աշխատում ենք ապագայի համար, 20-ից 50 տարվա կտրվածքով։ Շատ հետաքրքիր է, իրականում այդ աշխատանքը ապագայի համար, եթե ունեք ինչ-որ նորանոր պլաններ Հայաստանի մասով, Հայաստանում այդ ամենը զարգացնելու ուղղությամբ, խնդրում ենք իսկպես։ Հայաստանում, դե իհարկե, իդեալական կլիներ, եթե Հայաստանում ստեղծվեր նոր համալսարան, ինչպես դա ստեղծվել է Հոնկոնգում, Սինգապուրում, այդ շատ երկրներ կան, այդ Կաուստը նույն Սաուդյան Արաբիայի, որոնք ստեղծվել են վերջին 10-ից 20 տարիների ընթացքում, բայց նրանք ստեղծվել են հսկայական ներդրումներով եւ ստեղծվել են դրսից մասնագետներ հրավիրելով։ Պետական ներդրումներով են ստեղծվել։ Ոչ, King Abdullah University Science and Technology-ն է Սաուդյան Արաբիայի, իրանց թակավորի կողմից 20 բիլիոն ներդրում էր, դա պետությունն է, էլի։ Իրանց պետությունն է թակավորում։ Եթե կարելի այդպես ասել, ես ասում եմ, շատ տեղերում դա պետության եւ մասնավորի համագործակցություն է։ Եվ երբ մենք հիմնենք նման համալսարան, որտեղ պրոֆեսորա-դասախոսական կազմի մեծ մասը կլինի դրսից, դա կլինի լրիվ ուրիշ միջավայր։ Օրինակ King Abdullah University Science and Technology-ն է Սաուդյան Արաբիայում, պրոֆեսորների 80-ից 90% նրանք դրսից բերեցին, եւ երբ նրանք դրսից հրավիրում են, դրսի աշխատավարձը կրկնա պատկում երապատկում են այնտեղ գնալով։ Ու այդ ձևով նրանք ստեղծեցին նոր միջավայր, որտեղ արդեն մարդիկ ստանում են ուրիշ ворակի կրթություն, մտածում են ուրիշ ձևով, ավելի լայն են մտածում, ավելի հեռուն են նայում, ունեն այդ միջավայրը ճիշտ գիտական ուղղություններ զարգացնելու համար։ Ես հավատում եմ, որ նման համասարանի ստեղծումը Հայաստանում շատ կօգնի եւ կնպաստի արագ տեմպերով առաջ գնալուն։ Բայց դա պահանջում է մեծ ռիսկային ներդրումներ։ Իսկ ինչու՞ է ռիսկը այստեղ, բացի երկարաժամկետության։ Դա երկարաժամկետ ներդրում է, ճիշտ եմ ես։ Այո, դա երկարաժամկետ ներդրում է։ Խոսքը 10 տարվա մասին է, թե ավել։ 10 տարում կարելի կլինի շոշափելի արդյունքներ տեսնել, բայց 1 տարում դուք չեք կարողանա միանգամից շատ մասնագետներ բերել։ Այսինքն այդ նման համասարան ստեղծել, կառուցել նման լաբորատորիաներով, մենակ այդ շենքերը եւ այդ տարածքը, դա բավականին ժամանակ կտևի։ Իսկ հետո դրսից այդ մասնագետներին բերելը, խոսքը գնում է ավակ սերնդի մասին, ոչ թե երիտասարդներին, որոնց մենք հիմա էլ ենք կարողանում բերել։ Ավակ սերնդի մարդիկ, ովքեր արդեն աշխարհում հաստատված լիդերներ են, առաջնորդներ են, նման մարդկանց բերելը, նրանց աշխատավարձի փաթեթները, նրանց ճամփորդական փաթեթները, դրանք բավականին թանկ են, ու նման դեպքում պետք է ներսում ունենալ այն երիտասարդությունը, ովքեր կհամախմբի նրանց շուրջը, ու միջավայրը կփոխվի։ Այո, դա 10-ից 20 տարի կտևի, մեծ գումարների հետ է կապված, բայց վերջնականապես երկրի տեսքը կփոխվի, աշխարհի գիտական քարտեզի վրա Հայաստանի ներկայությունը այլ ձևով կգնահատվի։ Մեր երրորդ հանրապետության, ես չգիտեմ առաջ ինչպես էր, երևի ամենամեծ խնդիրներից մեկն է, երբ որ եւ բիզնեսը, եւ պետությունը երբեք երկարատև ներդրումները չեն դիտարկում որպես պրիորիտետ, հա, որպես կարևոր ուղղություն, եւ աշխատում են այն պրոյեկտների հետ, որոնք կարճ են։ Ենթադրվում է, որ եկամուտ շուտ է, եկամտաբերությունը շուտ է լինելու։ Ես կարծում եմ, հենց դա է այն հիմնական խնդիրներից, որը բերել է մեր երկիրը այդ թվում նաեւ այս վիճակին։ Ժամանակին նույնիսկ այսպեսի մի պատմություն էին ինձ պատմել,
անուններ չեմ ուզում տալ, ուղղակի նշելու եմ, որ մեր վարչապետերից մեկի մասին է խոսքը գնում, ես երևի դա կհետաքրքրի, պրոյեկտ են բերել, ներկայացրել են մեր դրսից, մեր հայրենակիցներից մեկը, որը շատ էր ուզում Հայաստանին համար օգտակար լինել։ Դա պետք էր ներդրում անել, կառուցել մի գործարան, տեխնոլոգիան բերել էր ինքը, քարից արտադրել ապակի։ Եվ երբ վարչապետին ցույց տվեցին, նայեց, ասաց, շատ հետաքրքիր է, ինչքան է ժամանակը, ասացին 4 տարի է պետք, որ սկսի ակուպայում, ասել, ինչ գիտեմ, դա հայերեն ոնց է սկսի գումարներ դնել, միանգամից փակեց տվեց, ասաց, ամեն հետաքրքիր չէ։ Նա եղել է մի 20-25 տարի առաջ։ Իրավիճակը փոխվել հիմա։ Շատ լավ, շատ լավ, այդ լավատեսական լավատեսությամբ ավարտենք մեր եթերը, ես հուսով եմ, որ այս ամենի մասին խոսելով մենք որոշակի հետաքրքրությունը կբարձրացնենք մեր երկրում, որովհետև կարծես թե բոլոր պրոֆիլային, հա, այդ նշանակետերը մենք թվարկեցինք, եթե ոչ դուք, ապա ես, որոնք պետք է որ հետաքրքրված լինեն այս ամենով եւ ձեր գործունեությամբ, ինչի համար ես ձեզ անձամբ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ես։ Մեր հյուրն է Իլինոյսի համալսարանի մեխանիկայի և տեխնիկայի ամբիոնի պրոֆեսոր, համալսարանի Կից Խելացի ռոբոտատեխնիկա լաբորատորիայի տնօրեն, գիտուժ նախաձեռնության անդամ Նաիրա Հովակիմյանը, իսկ ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա եթերը, կհանդիպենք։